Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի այս տարվա համերգի շրջանի մշտական ուղեկիցը ևս շարունակելու է մնալ Հայաստանում կապի առաջատար օպերատոր Վիվասել MTS-ը։ Ուրախ ենք, որ կանգնած ենք այսպիսի երիտասարդ նվագախմբի կողքը, կամ այսպիսի երիտասարդ աշխատակազմի կողքը։ Վիվասել MTS-ը օգնում է, որ երիտասարդական նվագախմբի համերգները հասանելի լինեն նաև առցանց։ Հայաստանյան իրականության մեջ առաջին անգամ ներդրվեց դասական երաժշտության առցանց հեռարձակում։ Նվագախմբի գեղարվեստական ղեկավարը մեծ հաջողություն համարեց նաև Ալբուստան փառատոնից ստացված հրավերը։ Նշեց նաև, որ 2016-ին նույնպես հրավեր են ստացել։ Երբ կա մի պրոյեկտ կամ միտք կա ինչ-որ խնդիր և դու գիտես դու ունես գործընկեր, որը պատրաստ է քեզ լսելու և պատրաստ է խորհուրդ տալու, որովհետև միշտ չէ, որ խնդիրը միայն ֆինանսի մեջ է, նաև խնդիրը ճիշտ խորհուրդ ստանալու մեջ մեջ է։ Հայոց ցեղասպանության տարելիցի միջոցառումներին երիտասարդական նվագախումբը ևս կմասնակցի 2404 անուն ստացած միջազգային նախագծով։ Ամբողջ երաժների կազմը լինելու է դրսից 40 երկիր, 100 երաժիշտ, դա ուղղակի համերգ չէ, դա ինչ-որ ուղղակի տենց բարձր հնչեղ պրոյեկտ չէ, դա շատ բարդ ստեղծված մի ինֆորմացիոն դաշտ է, որը երաժիշտները շատ լավ հասկացան, թե ասելիքը մեր ինչ է։ Սեպտեմբերի նվագախումբը պատրաստվում է Արամ Խաչատրյան մրցույթին, գլխավոր հովանավոր Վիվասել MTS-ի աջակցությամբ։ Աղվան Ասոյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։